Հաջորդ քայլը պետք է լինի այն, որ սկսենք զբաղվել այն հարցերով, որոնք թույլ կտան ամրագրել մեր ժողովրդի Արցախից տեղահանված մեր քաղաքացիների հետ վերադարձը։ Դա մեր օրակարգային հարցերից մեկն է և մենք պիտի սկսենք քննարկումներ, այդ թվում նաև ճանապարհների որոնումներ այդ հարցի լուծման համար։ Վերադարձը Արցախ, Արցախը ինչ կարգավիճակով։ Դա քննարկումների, բանակցությունների հարց է, ինձ թվում է այդ հարցում վերադարձի հարցում բնակցության շահագրգռված են տարբեր քաղաքական կենտրոններ, եվրոպական, ամերիկյան, ռուսական, դրանում շահագրգռված է ինձ թվում է նաև Ադրբեջանը, որովհետև մեղադրանքներ են հնչում նաև միջազգային հանրությունից, որ իրենք նպաստել են այդ բնակության բռնի տեղահանմանը։ Եվ այդ հարցի շուրջ ինձ թվում է պետք է սկսել համապատասխան բանակցություններ։ Ոչ ազատ անկախ Արցախ դուք կվերադառնաք։ Ես ունեմ իմ պատկերացումները, ինչպիսին պիտի լինի Արցախի կարգավիճակը և ինչպիսին պետք է լինի Արցախը, որպեսի և ես որպես արցախցի և իմ ընտանիքը կարողանա վերադառնա։ Կարող եք ներկայացնել։ Ինձ թվում է դրա մասին դեռ վաղ է խոսել, որովհետև մեծ աշխատանք է սպասում առջևում։ Ինձ թվում է առաջիկայում, որ մեզ հաջողվի նման ձևաչափ ստեղծել և գործը տեղափոխել այդ քննարկումների փուլ, իհարկե մենք խոսելու ենք դրա մասին նաև մեր հանրության հետ։ Այս պահին նման գործընթաց չկա, բայց նախադրյալներ ես տեսնում եմ, որ հնարավոր կլինի առաջիկայում սկսել այդ գործընթաց։ Եվ վերջում, եթե կա մի հարց, որը չտվեցի, բայց դուք կուզեիք խոսել այդ մասին, խնդրեմ, գուցե կարճ ուղերձ մեր ժողովրդին։ Կցանկանայի ես ասել մեր ժողովրդին, որ չնայած ստեղծված իրավիճակին, որ ունենք այսօր շարունակել ապրել, ապրել, արարել Հայաստանի Հանրապետությունում, չմոռանալը, որ սա մեր հայրենիքն է, մեր արցախցիներին վայել կյանքով, վայել կարգապահությամբ, շարունակել ապրել։